մեր ժողովրդի նշանակալի մասը շատ անհանգստացած է Ադրբեջանի այն պահանջից, որ Ադրբեջանի նախագահը պահանջել է ադրբեջանցիների վերադարձ Հայաստան, 300 հազար ադրբեջանցիների վերադարձ Հայաստան, եւ ֆինանսավորում է Արևմտյան Ադրբեջանի կառույցները, այսպես ասած։ Որոշ մեր հայրենակիցներ, բայց այդքան չեն պատկերացնում պահի լրջությունը եւ մտածում են, թե դա տասնամյակների հարց է լինելու։ Սիրելի հայրենակիցներ, ես ձեզ ներկայացնում եմ Հայաստանի պետգույքի գնումների կայքը՝ eauctions.am։ Հեսա դուք կտեսնեք։ Սա այն կայքն է, որով Հայաստանում հողատարածքներ եւ տներ գնելու, պետական հողեր եւ տներ գնելու իրավունք է տրամադրվում այն մարդկանց, ովքեր մասնակցում են։ Եկեք մտնենք կայք իրար հետ։ Կայքում մի տարօրինակ բան է հայտնվել այս վերջի ժամանակները։ Եկեք տեսնենք, թե որ երկրի քաղաքացիները իրավունք ունեն մասնակցեն կայքի գնումներին, այսինքն Հայաստանի տարածքում հողեր գնեն եւ տներ գնեն։ Առաջացել է մի նոր երկիր։ Սիրելի հայրենակիցներ, հիմա հարց։ Արդյոք ճիշտ են այն խոսույթները, այն տվյալները, որ այս կայքում գնումների իրավունք, գնելու իրավունք տալը ադրբեջանցիներին, գնելու իրավունք տալը Ադրբեջանի քաղաքացիներին, գնելու իրավունք տալը Ադրբեջանի նախապայմաններից մեկն է խաղաղության պայմանագրի։